մեր բակ ենք գնում, մեր բակի բնակիչներին դուք եք ընտրում եւ նրանցից միայն մեկը կարող է ապրել հայտնի մեր բակում։ Զարա Արամյան թե Դավիթ Բաբայան։ Զարա Արամյան։ Զարա թե Մկո, Մկրտիչ Արզումանյան։ Զարա։ Զարա թե Սոնա։ Զարա։ Զարա թե Լևոն Հարությունյան։ Լևոն Հարությունյան։ Լևոն Հարությունյան թե Կարեն Ղազարյան։ Լևոն Հարությունյան։ Լևոն Հարությունյան թե Ռուբեն Ջաղինյան։ Ռուբեն Ջաղինյան։ Ռուբեն Ջաղինյան թե Իրինա Դանիելյան։ Այստեղ արդեն, ահա։ Ուստեղ թագավորի տղան մատը կծեց։ Շատ բարդ է, բայց գնալով էլ ավելի է բարդանալու։ Հələ մյուս հարցը։ Չէ։ Լավ, Ռուբեն Ջաղինյան թե Գրիշա Աղախանյան։ Ռուբեն Ջաղինյան։ Ռուբեն Ջաղինյան թե Աշոտ Ղազարյան։ Աներանելի վիճակների մեջ ես դնում։ Կներեք։ Մտերմությունը երկուսինն էլ նույնն է, ընկերական հարաբերությունները երկուսինն էլ նույնն է։ Աշոտը Ղազարյան մեր բակում եղել է, չնայած Ռուբեն Ջաղինյանն էլ ա եղել Թոմանյանն է։ երկրորդում։ Դու ընտրի Իրինա Դանիելյանին։ Որին Ռուբեն Ջաղինյան թե Աշոտ Ղազարյան, ո՞նց ընտրեմ Իրինա Դանիելյանին։ Իա։ Լուիզա Ներսիսյան։ Իա։ Ու Լուիզան ա ասում ընտրի Իրինա Դանիելյան։ Հիշում եմ ձեր հարաբերությունները։ Լավ, ինչ անենք։ Բոլորով իրար հետ թող գան մեր բակ։ Լավ, Հա, էլի թող մեր բոլորով, բակում էլի, հա։ բոլորը ապրեն։ Հետո մեր բակը մեծ էր, մեծ հասկացողություն ա, մեր բակ։ Հա։